Քաղաքացիական պայմանագիրը հայտարարել է, որ կարող են հայտեր ներկայացվել ընտրական ցուցակի ցուցակ ընդգրկվելու համար, այնտեղ նշված էր պայմաններ, գումարի չափ եւ այլն, եւ ի վերջո թե ոնց է ձևավորվելու նաեւ ցուցակը։ Ես կխնդրեի մի քիչ այս մասին մանրամասնեք, սա ինչ նորամուծություն է, ինչու է որոշվել մարդկանց այս հնարավորությունը տալ եւ արդյոք սա նշանակվում է, որ քաղաքացիական պայմանագիրը ինչ որ թարմացման կամ ինչ որ մի ինչ որ մարդկանց կարիք եւ անհրաժեշտություն է տեսնում նոր գործիչների։ Նախ սա վկայությունն է այն, որ մենք կուսակցություն ենք, առաջնորդվում ենք ժողովրդավարական արժեքներով եւ ես առիթը օգտագործելով կոչ կանեմ մյուս կուսակցություններին հետեւել այս բացառիկ օրինակին։ Մենք սրանով նաև ըստ էության կատարում ենք ընտրական օրենսգրքի պահանջը։ Ինչու՞, որովհետև առնվազն ցուցակների առաջին 30 համարները պետք է ընտրվեն կուսակցությունների համաժողովների ամենագերագույն մարմնի կողմից։ Եվ մենք պատրաստվում ենք այդ թեկնածուներին գրանցելուց հետո, իհարկե նաև մեր տարբեր կրիտերիաներով դնել քվեարկության մեր համաժողովին, ինչպես մենք կատարեցինք մեր վարչության ընտրությունների ժամանակ, եւ մեր կուսակցության պատվիրակներն են որոշելու, այս պահին իհարկե քննարկումների մեջ ենք, թե որ մասը, բայց առնվազն առաջի 30 հոգին ինչպես է դասավորված լինելու կուսակցության ցուցակում, եւ սա, նորից եմ կրկնում, ժողովրդավարության ուղղակի դրսևորում է, նաև ներկուսակցական ժողովրդավարության եւ քաղաքական համակարգը կայացնելու։ Ինչ վերաբերում է նոր կադրերին, ես այդտեղ որևէ վատ բան չեմ տեսնում, որ մենք ունենանք նաև նոր մեր գործընկերներ, բայց նաև կա պայման, որ եթե նրանք կուսակցության անդամ չեն, ապա պետք է ունենան կուսակցության վարչության առնվազն մեկ անդամի երաշխավորությունը, իսկ եթե կուսակցության անդամ են, ապա մեր ցանկացած կուսակցական կարող է առաջադրվել, ինչպես օրինակ ցանկացած կուսակցական կարող էր առաջադրվել կուսակցության վարչության եւ վերահսկողի ընտրություններում։ Երաշխավորությունը ինչի համար։ Անհրաժեշտություն դուք տեսնում եք, թե ոչ, որովհետև երեկ Արայիկ Հարությունյանն ասում էր, որ կուսակցության ներսում կան այդպիսի ամեն դեպքում քննարկումներ, ոմանք կարծում են, որ պետք է։ Ես չեմ տեսնում արտահերթ ընտրությունների անհրաժեշտություն, չեմ տեսել երբեք վերջի ընտրություններից հետո։ Կարծում եմ, որ մենք ընտրական ցիկլերը պետք է փակենք, այնպես ինչպես նախատեսված է օրենքով, դա նաև, նորից եմ կրկնում, քաղաքական համակարգի կայունացմանն է ուղղված։ Արտահերթ ընտրությունները սովորաբար արտակարգ իրավիճակներում են տեղի ունենում, ինչպես նախորդ երկու արտահերթ ընտրությունները, ես հիմա չեմ տեսնում որևէ արտակարգ իրավիճակ։ Պարոն Թորոսյան, եւ այդ վճարի չափի հետ կապված ԿՊԱ-ականները կես միլիոն, իսկ ոչ ԿՊԱ-ականները 1.5 միլիոն, կխնդրեմ ասեք, դա ինչով է պայմանավորված։ Շատ պարզ հաշվարկով, որտեղ մենք ունենք նաև անդամավճարի ինստիտուտ, կուսակցության բյուջե, որտեղ մեր կուսակցությունը հենված է ոչ թե որոշ օլիգարխների վրա, ինչպես շատ այլ կուսակցություններ, այլ մեր անդամավճարների վրա, եւ մենք ունենք այսպիսի ինստիտուտ, որ մեր աշխատավարձից ստացած եկամուտների 3%-ը վճարում են կուսակցության բյուջե, եւ այնպես է ստացվում, որ ոչ կուսակցականները դա չեն անում, որը 5 տարվա ընթացքում մոտավորապես 1 միլիոն դրամ է կազմում եւ ըստ էության դրանով փոխհատուցում են իրենց ուզում, որ ծանրաբեռնվածությունը շատ լինի ԿՊԱ-ականների վրա, որպեսզի Չէ, պարզապես ուզում ենք արդարություն լինի, որ ասենք ոչ կուսակցական պատգամավորը նույնպես մասնակցի կուսակցության, քանի որ ընտրվում է կուսակցական ցուցակով, նաև նույնպես մասնակցի կուսակցության ծախսերի ապահովմանը։ Պարոն Թորոսյան, ոչ կուսակցականներն էլ, այսինքն հայտեր ցանկացած մարդ կարող է ներկայացնել։ Սա ինչի համար։ Ցանկացած մարդ չի կարող, ես հենց նոր նշեցի։ Դե երաշխավորություն պետք է ունենա, որովհետև ցանկացած մարդ չի կարող երաշխավորություն ստանալ, օրինակ ինձնից, որովհետև ես էլ եմ վարչության անդամ, եւ ես ինքս ոչ մեկին չեմ տալու երաշխավորություն, որովհետև ես կարծում եմ, որ հնարավորինս կուսակցական պետք է լինեն մեր ցուցակները, թեև օրենքը նախատեսում է, որ կարող է 30%-ը լինել ոչ կուսակցական, եւ մենք հիմա էլ ունենք կուսակցական, ոչ կուսակցական կամ այլ կուսակցությունների, ունեցել ենք այլ կուսակցությունների անդամ պատգամավորներ, ոչ մի մտավախություն չունեմ։ Ես կարծում եմ, որ դա կրկին կուսակցական եւ քաղաքական համակարգի կայացմանն է նպաստում, բայց օրենքը դա թույլ է տալիս եւ չի բացառվում, որ մենք ունենանք ինչպես հիմա ազգային ժողովում անկուսակցական պատգամավորներ, այնպես էլ նոր ցուցակում։ Ավելի անվստահելի են։ Մտածում եք ինչ որ կրիտիկական ցուցակներում կարող են գնալ։ Փորձը իրականում հակառակն է ցույց տվել, եթե հետևել եք այս գումարման ազգային ժողովում վստահության կորուստ ունեցած պատգամավորներին, բայց երկու պատգամավոր, չէ, ինչու երկու պատգամավոր հա լքեց ձեզ։ Դե կուսակցական պատգամավորներ են լքեցին։ Բայց նախորդ խորհրդարանում եղավ պատերազմից հետո ձեր շարքերը լքեցին։ Հարգելի գործընկերներ, ցանկացած իրավիճակ, ցանկացած, տեսեք, եկեք պատասխանեմ։ Ցանկացած իրավիճակ հնարավոր է, բայց այս մեր դրած մեխանիզմները հնարավորինս միտված են դրանք բացառելու։ Ինչու՞։ Որտեւ երբ որ նույնիսկ դու գրանցվում ես, դու պետք է ստանաս կուսակցականների քվեն, այսինքն քո տեղը ցուցակում, հատկապես այդ առաջի 30-ում, որը այսպես ասած երկաթյա անցողիկ է ամեն պարագայում, եւ ես ինքս կողմնակից եմ, որ իհարկե ամբողջ ցուցակը կազմի համաժողովի կողմից, բայց մենք կունենանք որոշում, որը կհրապարակենք, մենք նաեւ այդ առումով շատ ներառական քննարկումներ ենք ունենում, կուսակցականները կորոշեն այդ քաղաքացին մեր կուսակցական կամ անկուսակցական ինչքանով է վստահելի եւ իր տեղը կորոշեն այդ ցուցակում։ Պարոն Թորոսյան, արդյոք ձեր այս ձևը, մեթոդը, որ դուք ընտրություններով եք անցկացնում, բան, ընդամենը արտաքին շերջ է ապահովելու, այսպես ասած, ձեր ժողովրդավարությունը, բայց իրականում Նիկոլ Փաշինյանի ուղղորդմամբ են առնվազն առաջին 30 անձիկ լինելու ցուցակում։ Ես կարծում եմ, դուք վաղուց պետք է ունենայիք այդ հարցի պատասխանը, այդ թվում մեր վերջի երկու համաժողովները, համաժողովներին հետևելով, այդ թվում ես էլ եմ ձեզ ինտերվյու տվել լրատվամիջոցներին վերջի համաժողովի ժամանակ, մեր կուսակցությունը ժողովրդավար կուսակցություն է, ներքին ժողովրդավարության, եւ մեր պատվիրակներն են որոշում, ովքեր են մեր կուսակցության կառավարող մարմնի անդամները, որը կոչվում է վարչության, մեր դեպքում վերահսկող հանձնաժողովի անդամ, եւ բազմաթիվ այլ որոշումներում, սկսած երբեմն մենք նախարարներ ենք որոշում վարչությունով, երբեմն շտաբի պետ ենք որոշում, օրինակ ես ընտրվել եմ վարչության անդամ ոչ թե Նիկոլ Փաշինյանի կամ որևէ մեկի ցանկությամբ, միգուցե նա էլ է ինձ քվեարկել, չգիտեմ, գաղտնի քվեարկություն ա եղել, բայց իմ օգտին քվեարկել են համապատասխան թվով մեր պատվիրակներ, Ժորժ ջան, ասենք Չէ, Փաշինյանի գործոնը որքան է ամեն ինչում, Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը փակ գաղտնի քվեարկության ժամանակ, ինչպես ես եւ մեր ցանկացած կուսակցական պատվիրակ, խնդրում եմ մինչեւ վերջ լսեք պատասխանը, ունի մեկ քվեաթերթիկ, որով կարող է իր ընտրությունը կատարել։ Կա այս թեմայի հետ կապված։ Մի հարց էլ այս թեմայի հետ կապված, պարոն Թորոսյան, եւ երևում է վերջին հաղորդագրություններից ամեն դեպքում կուսակցության, որ վարչության նիստերում առնվազն ընտրությունների թեման օրակարգային է, այսինքն քննարկվում է արդեն շտաբի պետ է ընտրվել, նաև տեղակալը, որը քարոզչության գծով պետք է իրականացնի գործառույթներ։ Ինչով է, այսինքն պայմանավորված մոտ 10 ամիս կա, հա, շուտ եք սկսում, ինչու։ Նախ 10 ամիս չկա, շատ ավելի քիչ կա, եւ այնտեղ պրոցեսներ կան, որ ավելի շուտ են սկսում, ցուցակների առաջադրում, գրանցում, եւ բուն ընտրությունների օրն է 8 ամիս հետո, այսինքն ցուցակները, եթե չեմ սխալվում, ներկայացվում են ապրիլին, այսինքն եթե ապրիլով հաշվենք, արդեն 4-5 ամիս է մնացել, եւ շատ տրամաբանական է, հերթական ընտրություններն են, մենք էլ պատրաստվում ենք հերթական ընտրություններին։ Միշտ ենք լուրջ պատրաստվում, բայց երբ որ լինում են արտահերթ, որոշումներն էլ են լինում արտահերթ, իսկ սա շատ հանգիստ Մեծամասնություն ստանալու դեպքում վարչապետի թեկնածուն կրկին լինելու է Նիկոլ Փաշինյանը։ Իմ վարչապետի թեկնածուն Նիկոլ Փաշինյանը, բայց ես մի պատվիրակ եմ, դա էլ է որոշվելու համաժողովով եւ առաջի համարը ցուցակի օրենքով է նաեւ վարչապետի թեկնածուն, եւ այն դեպքում, երբ որ որևէ կուսակցություն հավաքում է միանգամից 50 պլյուս ձայներ, ինչպես մենք հավաքեցինք 21 թվականին, առաջի համարը ավտոմատ դառնում է վարչապետ։ Բայց կան այլ թեկնածուներ ՔՊ-ում։ Պարոն Թորոսյան, 50+1 կհավաքի քաղաքացիական պայմանագիրը հաշվի առնելով ձեր այս պահի հանրային վստահության ցուցանիշը։ Ես կարծում եմ, այդ հարցի պատասխանը շատ լավ տրվեց մի քանի օր առաջ հենց վարչապետի կողմից 2021 թվականի, 26 թվականի ընտրություններում կրկին հաղթելու է ժողովուրդը եւ ժողովուրդը կորոշի ով է լինելու մեր երկրի իշխանությունը մոտակա 5 տարիներին, ի հեճուկս եւ ի հակադրում այն բոլոր ցանկությունների եւ պնդումների, որ ժողովուրդը լավ որոշող չէ, ժողովուրդը չի հասկանում ում է ընտրում, եւ ես կարծում եմ, որ մենք մեր կատարած աշխատանքով եւ մեր ծրագրով եւ մեր տեսլականներով իրական Հայաստանի խաղաղության այնպիսի վստահություն ենք վայելում մեր ժողովրդի շրջանում, որ մենք հաղթելու ենք ընտրությունները։ Վաղը շաբաթում նոյեմբերի 16-ին սպասվելիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում ՔՊ-ի շանսերը որքան եք գնահատում, եթե հետևել եք քարոզարշավի անցյալ 9 օրերին եւ ձեր ստացած տպավորությունները ամփոփելու հիմա։ Հետևել եմ այնքանով, որքան ստացվել է, բայց կարծում եմ, որ մեր մրցակից քաղաքական ուժերի շրջանում եւ գաղափարները եւ իրենց դիրքավորումը ոչնչով չեն տարբերվում ըստ էության մեր խորհրդարանական ընդդիմության դիրքավորումից եւ գաղափարներից, շատ այլ արտախորհրդարանական ուժերի, որոնք դեմ են այն ամեն ինչին, այն ամեն դրական ինչ որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, կոռուպցիայի դեմ պայքարին, խաղաղության հաստատմանը, մեր տնտեսական զարգացմանը եւ Վաղարշապատի ժողովուրդը վստահ եմ կրկին ճիշտ ընտրություն է կատարելու եւ այո, նաեւ մեր թեկնածուի անձով պայմանավորված մենք հաղթելու ենք Վաղարշապատի ընտրությունները։ Պարոն Թորոսյան, տեղեկություններ են շրջանառվում, որ հնարավոր է աշխատանքի, սոցիալական հարցերի ու առողջապահության նախարարությունները միավորվեն։ Կա նման քննարկում, թե ոչ։ Չկա նման քննարկում, չգիտեմ որտեղից այդ տեղեկությունները, տարբեր մոդելներ կան տարբեր երկրներում, մեր երկրում ընտրված է այս մոդելը։ Ասում են սուպերնախարարություն է ստեղծվելու եւ այդ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Կարող եք բայց սուպերնախարար լինել։ Ես սուպեր ոչինչ չեմ կարող, ես սովորական մարդ եմ, այս պահին նախարար եմ աշխատում, շնորհակալություն։ Եվ Հայաստանում քաղբանտարկյալներ կան։ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան եւ երբեք չեն լինելու, բայց Հայաստանում կա օրենքի գերակայություն եւ օրենքի գերիշխանություն եւ այդպես է լինելու, որտեղ նաեւ ժողովրդավարական երկրների ամենակարևորագույն կոմպոնենտներից մեկը հենց օրենքի գերակայությունն է, օրենքի առջեւ բոլորը պետք է հավասար լինեն, անկախ իրենց քաղաքական հայացքներից, եւ եթե խոսքը գնում է օրինակ որոշ հանցագործության մեջ մեղադրվող ընդդիմադիրների բանտարկության, կալանավորման կամ դատապարտման մասին, բազմաթիվ են նաև դեպքերը, որոնք վերաբերում են նաև գործող պաշտոնյաների, որոնք եւ մեղադրվել են, եւ կալանավորվել են, եւ դատապարտվել են, եւ արդեն ազատվել են այդ ամեն ինչից հետո, եւ ընտրողական արդարադատությանը վաղուց Հայաստանում վերջ է։ Պարոն Թորոսյան, Կոչուբայի չեն ձեր ասացի հետ, մի քանիսը համաձայն չեն, նրանք ասում են, որ խոսքի ազատություն Հայաստանում չկա եւ մեկ հրապարակման կամ հայտարարության համար կարող են կալանավորվել 40։ Նախ ոչ մի հայտարարության համար ոչ մեկի չեն կալանավորում, կան քրեական հոդվածներ, դրանց համար ես չեմ կարող գնահատական տալ դրանց, դրան համար կան քննչական, թույլ տվեք մինչև վերջ պատասխանել ձեր հարցին, քննչական, դատախազական եւ դատական մարմիններ, իսկ մեր գործընկեր տարբեր երկրների պատգամավորներին, այդ թվում Եվրոպայի խորհրդարանի պատգամավորներին իրանց իրավունքն է արտահայտել իրանց կարծիքը, բայց մեր երկիրը ունի իր ինստիտուտները եւ օրենքները, եթե ուզում ես այդ ինստիտուտների վրա ազդեցություն ունենալ, չգիտեմ, օրենքներ փոխել, պետք է Հայաստանի Հանրապետության պատգամավոր լինես, որպեսզի դա անես։ Պարոն Թորոսյան, Կոչուբաևին ստատուսի համար փաստորեն գետնին պարկացնելով բերման ենթարկեցին, հետո արդեն կալանավորեցին։ Ես պատասխանեցի ձեր հարցին արդեն, գրառումը, այսինքն ասել, խոսեք, ասել գրառում, ես հիմա անգից չեմ հիշում ինքը ինչ ա գրել, դրան կա գնահատական։ Հիմա ինձ էլ գրառման համար տարբեր մարդիկ դատի են տալիս, ասենք ինչի են դատի տալիս իսկ գրառման համար, մեկ ուրիշներին գրառման համար, մի րոպե էլի, ես օրինակ եմ բերում, ուրիշներին հրապարակային կոչերի համար էլ այլ հոդվածներով են առնվազն մեղադրանք առաջադրում եւ տանում դատարան եւ ոմանք նաեւ դատապարտվում են դրա համար։ Գրառումը ինքնին գրառումով չի, այսինքն գրառումը բովանդակությունն է կարեւոր, որին գնահատական տվողը ես չեմ։ Պարոն Թորոսյան, իսկ մեթոդը բերման ենթարկել, օրինակ, երբ որ հենց էլ է փաստաբանի օրինակով տեսանք ինչպես են պարկացրել ասֆալտի վրա, փողոցում դիմակավորված ԱԱՑ-ականների ավելին, կարծես ինչ-որ հանցավոր բանդայի էին վնասազերծում։ Դա ինչպես եք մեկնաբանում։ Ես ներկա չեմ եղել այդ բռնելուն, ճիշտն ասած չեմ տեսել, եթե ոնց են գործողություն իրականացնում մեր օպերատիվ ծառայությունները, կարծում եմ իրանք էլ ունեն ստանդարտներ այդ ամեն ինչը անելու համար։ Գյումրիում էլ էր այդպես, պարոն Թորոսյան, այդքան ոստիկաններ, հատուկ ջոկատայիններ, այն դեպքում, որ Ղուկասյանն ասում էր, ես իմ ոտքով կգնամ, ինչու է այդքան բերել։ Գիտեք, վազելով գնում էր, էլի։ Ես կարծում եմ, որ ցանկացած իրավիճակին կա համապատասխան արձագանք եւ այն ինչ որ տեղի ունենում Գյումրիում, այդ կազմակերպված ըստ էության համարյա անկարգությունները, որոնք ինչ որ չափով նաև դառան անկարգություններ, նաև թույլ էին տվել ենթադրել, որ կարիք կա հավելյալ ուժեր ներգրավելու, որպեսզի թույլ չտրվի այդ որևէ գույքի մեկի վնասումը, որևէ իրավիճակի հասարակական կարգի խաթարումը, եւ ես այդտեղ որևէ տենց որ արտառոց բան չեմ տեսնում։ Եկեղեցու շուրջ ծավալվող ձեր հարցը հերթը, խնդրեմ։ Եկեղեցին իմ մասով չի, բայց ասեք, լավ, ասեք։ Սոցիալական համատեքստ դրա եկեղեցու շուրջ ծավալվող զարգացումներին։ Աթեիստ է, դու չգիտես։ Ես գիտեմ, պարոն Թորոսյանի կրոնական համոզմունքներին ծանոթ եմ, այդուհանդերձ կխնդրեմ մեկնաբանել պարոն Ինչ կոնկրետ։ Մասնավորապես վերջին շրջանում տեղի ունեցող զարգացումները եւ վեհարանը Գարեգին Բ-ից ազատագրելու գործընթացը ձեզ ինչով կավարտվի։ Ես շատ եմ խոսել սրա մասին, ես փորձել եմ զուգահեռներ անցկացնել Կտրիչ Ներսիսյանի ապօրինաբար այդ շենքը զբաղեցնելու դեպքը, օրինակ, քաղաքական պաշտոններում զբաղեցնող անձանց հետ, օրինակ, մենք ունեցել ենք նման դեպք եւ ունեցել ենք նախագահ, որ օրինակ չէր կարող ունենալ երկրորդ երկրի քաղաքացիություն, որը օրենքով արգելված է, եւ բայց երկրի նախագահը նա հրաժարական տվեց այդ պատճառով, թեև իրական, այսինքն պաշտոնական տեքստը այլ էր։ Հիմա եկեք իմ վրա օրինակ բերենք, ես էլ չեմ կարող լինել, որևէ պատգամավոր չի կարող լինել երկրորդ երկրի քաղաքացի, կամ այլ պայմաններ կան լինելու պատգամավոր կամ նախարար, ես չեմ բավարարում այդ պայմանը։ Ես ինչպես կարող եմ մնալ կամ լինել պատգամավոր։ Ինչ շատ կարճ պարզ հարց է, կուսակրոնության այդ սկզբունքը, որը եկեղեցին է, ինքը որոշե, իր հետևորդները ընդունել են, խախտվել է եւ անձը պետք է լքի ըստ էության ապօրինաբար զավթած շենքը։ Հարգելի գործընկերներ, հիմա ես չեմ ուզում թիրախավորել Կտրիչ Ներսիսյանի դստերը, որի անունը, ազգանունը, հայրանունը բոլորը շատ լավ գիտեն եւ կարող են գտնել, որովհետեւ չեմ կարծում, որ նա մեղավոր է իր հոր վարքագծի եւ կամ այսօր զբաղեցրած դիրքի պատճառով, բայց բոլորը դրա մասին գիտեն եւ կարող եք դուք ինքներդ հրապարակել այդ տվյալները, եթե այդպես խնդիր չեք տեսնում։ Ներողություն, դուք ասացիք նախագահը հրաժարական տվեց գնաց, որտեվ երկու երկրի քաղաքացի էր, Արմեն Սարգսյանին նկատի ունեք։ Եթե այդ խնդիրը կար, ապա ինչու նա 18 թվականի առաջին օրերին չգնաց, այլ պատերազմից հետո գնաց, եւ Նիկոլ Փաշինյանը մինչ այդ էլ, Նիկոլ Փաշինյանը, ներողություն, հարցս վերջացնեմ։ Հարգելի գործընկերներ, եթե այդ ամեն ինչը հայտնի չի եղել, որտեղից կարող էր այլ բան որևէ մեկը իմանալ, կլինի դա Նիկոլ Փաշինյանը, կլի։ Հարգելի գործընկերներ, եւ բոլոր կասկածները փարատվել են։ Դե թուղթ է ցույց տվել ինչի մասին, որ ինքը միայն այս երկրի քաղաքացի է, հետո էլ պարզվել է, որ այդքան էլ այդպես չի։ Հիմա կեղծ տեղեկանք է ցույց տվել։ Ես կարծում եմ դրան դրա վերաբերյալ, եթե չեմ սխալվում, նույնիսկ քրեական գործ կար, բայց երևի լավ կլինի հարցնել քրեական գործը քննողներին։ Պարոն Թորոսյան, Ծափաթաղում տեղի ունեցած այս երեխայի հետ կորելու հետ կապված նաև պարզ դարձավ, որ ընտանիքը սոցիալապես անապահով վիճակում է, բազմաանդամ ընտանիք է եւ նաև այնտեղ հաշմանդամություն ունեցող անձինք կան։ Մինչ այս դեպքը նախարարությունը տեղյակ է եղել նրանց խնդիրներից, եղել են սոցաշխատողներ, որ այցելել են այս ընտանիքին, աջակցություն ցուցաբերել։ Մեր տարածքային կենտրոնները մեր անապահովության համակարգում եղած բոլոր ընտանիքների հետ աշխատում են։ Իհարկե իրենց ընտանիքի անդամ չեն, չեն կարող ամեն օր եւ ամեն պահի լինել նրանց հետ, բայց այո, եւ ցավոք սրտի մենք ունենք այդպիսի ընտանիքներ եւ ես քիչ առաջ էլ բյուջետային քննարկումների ժամանակ խոսում էի, որ ցավոք սրտի մեր բազմազավակ եւ հատկապես 5 եւ ավելի երեխա ունեցող ընտանիքների մի զգալի մասը, թվեր էլ ունեմ, եթե պետք լինի կհրապարակեմ, գտնվում է մեր անապահովության համակարգում, ինչը նաեւ մեզ տեղիք է տալիս մտածելու այդ ընտանիքներով կամ այդ տեսակի ընտանիքներով թե առանձնահատուկ զբաղվելու անհրաժեշտության մասին եւ թե այնպես անելու, որ ընտանիքները պլանավորեն իրենց ընդհանրապես երեխաներ ունենալը պատշաճ իրենց ապրուստի պայմաններին, դրա համար թե գիտելիքներ են պետք, թե պետության կողմից աջակցություն է պետք, բայց ցավոք սրտի, այո, լինում են նաև նման դեպքեր։ Ընդհանուր ասացիք, բայց կոնկրետ այդ տեղյակ է կոնկրետ այս օրինակից դուք, այնտեղ կոնկրետ եղել են, ինչ են արել։ Ես վստահ եմ, որ եղել են, բայց հիմա կոնկրետ այս պահին, այսինքն հիմա որ ասեմ եղել են, դուք կարող եք հարցնել երբ են եղել, չեմ կարող ես այդ հարցին պատասխանել, բայց չեն կարող եղած չեն, որտեղ առնվազն մենք ենք գնահատում այդ ընտանիքների կարիքը եւ քանի դեռ այդ գնահատումը չկա, մենք մեր համակարգերում չենք ընդգրկում այդ ընտանիքներին, հա։ Այո, եւ մեր թե համայնքային սոցիալական ծրագրերը սովորաբար, որոնք համայնքներն են ղեկավարում, եթե չեմ սխալվում, Ծափաթախը պետք է կամ Ճամբարակի մեջ լինի, կամ Վարդենիսի, եւ մեր միասնական սոցիալական ծառայությունը զբաղվում է նման ընտանիքներով։ Բացի աջակցություն, այսինքն բացի նպաստը, ես ենթադրեցի, որ դուք այդ մասին եք խոսում, ուրիշ ինչ որ աշխատանք ընտանիքի։ Դե ուրիշ աշխատանքը, ասացի, զբաղվածության, տեսեք, սոցիալական աշխատողներ ունենք, որոնք աջակցում են ընտանիքներին, եթե ինչ որ բանի կարիք կա, չգիտեմ, օրինակ պետության հետ հարաբերվելու տարբեր հարցերում, բայց մենք այդ ընտանիքի կամ որևէ ընտանիքի մաս չենք կարող կազմել, որ իրենց ամենօրյա հոգսերով ընդհանրապես որևէ ընտանիքի մտավոր կարիքների հետ կապված, եթե մենք ունենք արտապատվիրակված ծառայություններ շատ մարզերում, Գեղարքունիքում է պետք է ունենք, որ տնային ծառայություններ են մատուցում կամ ցերեկային ծառայություններ, այս այնտեղ կենտրոն չունենք մեր ենթակայության տակ, այդպիսի երեխաներով զբաղվող, որը էլի խնդիր է, ունենք մի քանի այլ մարզերում, եւ երբ որ ես խոսում եմ այսօր օրինակ մեր այդ փոքր տների ծառայության մասին, մեր գործող խնամքի հաստատությունների վերանորոգման մասին, դա վերաբերում է նաև այսպիսի քաղաքացիներին մեր։ Պարոն Թորոսյան, դուք ընտրություններին եք պատրաստվում, շտաբի ղեկավար եք ընտրել, հա, քարոզչական գծով տեղակալ, այս նորամուծությունն եք ներդրել, որ դիմում տան ԿՊ-ում հայտնվել, բայց ասում են, որ ԿՊ-ն թող պատրաստ լինի ընդդիմություն դառնալու երկրորդ անգամ, մեր ձևով շարժումից են ասում, նաև դուք այս սցենարը ունեք ձեր այդ բան մտքում, որ հնարավոր է նաև ընդդիմություն լինի։ Ձեզ փոքրիկ խմբակ են անվանում։ Տեսեք, նախ մենք արդեն ընդդիմություն եղել ենք ու սկսենք նրան Ասում են երկրորդ անգամ։ Նարեկ ջան, խնդրում եմ էլի։ Երբ որ ես պատասխանում եմ, ես ունեմ սկիզբ եւ վերջ։ Դուք իմ սկիզբը լսում եք, վերջը չեք ուզում լսեք։ Նորից եմ կրկնում սկզբից։ Մենք արդեն եղել ենք ընդդիմություն եւ չենք վախենում ընդդիմություն լինել։ Եւ եղել ենք ընդդիմություն իրանց իր հոր, երբ որ ինքը, ասենք, Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար էր, խմբակցության ղեկավար էր, պատգամավոր էր, Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին տեսել ենք այն ամեն ինչը, ինչ որ իրանք անում են այդ ընդդիմությունը բռնաճնշելու ուղղությամբ, օրինակ իրանք հիմա ազատ ինչ ուզում անում են բառիս ուղիղ իմաստով, որտեվ օրենքն է այդպես նախատեսում, եւ նորից չենք վախենում ընդդիմություն լինել, որտեվ այդ ամեն ինչը կարծես թե սպառնալիք է հնչում, հեսա տեսեք ձեզ ինչ կանենք, երբ որ դուք լինեք ընդդիմություն։ Այդ մեկ։ Եվ ինչ որ մի փուլում, այո, մենք միգուցե եւ դառնանք ընդդիմություն։ Երկրորդը, ես պատասխանեցի այդ հարցին, մեր գաղափարները, մեր կատարած աշխատանքը, ահռելի աշխատանքը, որը վերջի ընտրությունների ժամանակ արդեն կլինի 8 տարվա, 8 տարվա աշխատանքը, մեր երկրի տնտեսական աճը, ասենք, մեր երկրի ՀՆԱ-ն կրկնապատկվել է, աշխատատեղերի թիվը 200 հազարից ավելով ավելացել է, միջին աշխատավարձը բարձրացել է, մեր գաղափարները խաղաղություն հաստատել եւ հաստատված խաղաղությունը մեզ տալիս են վստահություն, որ մենք հաղթելու ենք ընտրությունները։ Տարածքային կորուստներն էլ են տալիս։ Մենք տարածքային կորուստներ չենք ունեցել։ Այսինքն Ջերմուկի օկուպացված տարածքները Ադրբեջան։ Այդ, հա, այսինքն ինչ կապ ունի, եթե հարձակվել են մեր վրա ու տարածքներ են օկուպացրել, դա իմ մեղքն է, որ մենք տարածքներ Չէ, իշխանության մեղքը չի։ Իշխանության մեղքը չի, դա մեր պետության վրա եղած հարձակում է եղել, որին մենք դիմադրել ենք եւ բազմաթիվ հարյուրավոր մեր զինծառայողներ մահացել են դրա համար եւ դա պարզապես անպատվաբեր է այդպիսի արտահայտություններ անելը։ Իսկ ինչ վերաբերում է մեր տարածքային ամբողջականության վերականգնմանը, դա տեղի է ունենալու սահմանագծման եւ սահմանազատման արդյունքում, որի մասին դուք լավ տեղեկացված եք, շնորհակալություն։ Չէ, եւ մեկ հարց էլ ունեմ, պարոն Թորոսյան, դուք ինչպես եք դատանում ապացուցելու, լավ, եթե Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։